Գազայի գոտում վրաններում բնակվող մեծ թվով ընտանիքներ չունեն ջեռուցում, խարխուլ տնակներն էլ չեն դիմանում հուժկ ու քամուն։ Միջերկրականի ալիքները հասնում են վրաններին, խեղճ մարդիկ ավազից ու քարերից պատնեշներ են սարքում, բայց ջուրը միևնույն է լցվում է վրանները, խլում, ոչնչացնում է գույքը, որը պաղեստինցիները կարողացել էին փրկել պատերազմի տարիներին։ Այդ դժբախտներից մեկը փախստական Շաբահ Աբու Իշաղն է։ هجم علينا كسر خيامنا وإلنا 4 أيام قاعدين في العراء Ծովը հարձակվեց մեզ վրա եւ ոչնչացրեց մեր վրանները։ 4 օր է, ինչ ապրում ենք բաց երկնքի տակ, լողափում առանց ներքնակների։ Ծովը վերցրեց մեր ներքնակները, վրանները, ուտելիքը, այն ամենն ինչ ունեինք։ Խան Յունիսից փախստական կինը Հանա Մուսբեհը փաստում է, որ իր ընտանիքը հերթական անգամ կորցրել է տառացիորեն ամեն ինչ։ Անցած գիշեր մենք վրանում էինք, քնած եւ տեսեք թե ինչ եղավ։ Ջուրը մոտեցավ եւ ողողեց ինձ, երեխաներիս, տղաներիս ու աղջիկներիս, ոչինչ չթողնելով։ Մենք ոչ հագուստ ունենք, ոչ ներքնակ, ոչ վերմակներ, ոչինչ չմնաց։ Փառք Աստծո, մենք նորից ոչինչ չունենք, այս ցուրտ եղանակին մենք ոչինչ չունենք։ Միջերկրականի ափն է, բայց գիշերները ցուրտ են։ Սակայն դա միակ դժբախտությունը չէ, Գազան ավերված վիճակում է, ռմբահարված եւ հրթիռակոծված կիսաքանդ շենքերի խարխուլ պատերը քամուց փլուզվում ընկնում են տնակների վրա։ Երբ փոթորիկը մոտենում է ափին, փրկարար ծառայությունները բնակիչներին կոչ են անում ոչ մի դեպքում չփորձել ապաստանել վթարային շենքերում, քանի որ դրանք ցանկացած պահի կարող են քանդվել։ Տեղատարապ անձրևն ու քամին վերջին հարվածն են հասցրել ավերված շենքերին եւ ահա նոր ողբերգություն Գազայում։ Մի դեռահաս աղջիկ, 2 կին եւ մի տարեց տղամարդ զոհվել են, երբ շենքերի պատերը փլուզվել են նրանց տնակների վրա։ Մի կին զոհվել է Գազայի արևմտյան թաղամասում, իսկ Գազայի առափնյա թաղամասում զոհված 15-ամյա աղջիկը եւս 1 կին եւ 72 տարեկան մի տղամարդ նույն ընտանիքից էին։ Ողբերգության ականատեսը զոհվածների հարևանն է, պաղեստինցի փախստական Բազել Համոդան։ Նրա խոսքով 8 մետր բարձրության պատը գիշերը մոտավորապես ժամը 11:30-ին է քանդվել ուժեղ քամու պատճառով։ Պատն ընկավ հարազատներից վրա։ Մոհամեդ Համուդան, նրա հարսը եւ դուստրը նահատակվեցին։ Ճիշտ է, ռմբակոծությունը միառժամանակ դադարեցվել է, բայց մենք այստեղ Գազայի հատվածում աշխարհի աչքի առաջ տեսնում ենք մահը դրա բոլոր ձևերով եւ դրսեւորումներով։ Մահվան բոլոր տեսակները կան Գազայում։ Հրադադարը Գազայում գործում է անցյալ տարվա հոկտեմբերի 10-ից, բայց մարդասիրական օգնություն բաժանող կազմակերպությունների փոխանցմամբ Գազայում հիմա պաղեստինցիները զոհվում են պարենի եւ դեղորայքի պակասի, ցրտի եւ հիվանդությունների հետևանքով։ Վրանը չի պաշտպանում ցրտից։ Գազայի առողջապահության նախարարությունը հայտնել է ցրտից առնվազն 6 երեխայի մահվան մասին։ Հրադադարի ընթացքում իսրայելցիների կրակից սպանվել է 442 պաղեստինցի։ Իսրայելի եւ Համասի միջև պատերազմը սկսվել է 2023-ի հոկտեմբերի 7-ին։ Պատերազմի ընթացքում սպանվել է մոտ 1200 իսրայելցի եւ ավելի քան 71000 պաղեստինցի։ Սա պատերազմի 3-րդ ձմեռն է։